Դիրիժոր Ռոբերտ Մլքեյանը վերջին ցուցումներն է տալիս երգչախմբին։ Օրկեստրը 40 հոկուց է բաղկացած 4 մենակատարով։ Մոցարտ Ռեքվիեմ ծրագրին բավական երկար են պատրաստվել, պատասխանատվությունն էլ մեծ է։ Դիրիժորը շեշտում է գլխավոր առաջնային կամ երկրորդական փորձեր չկան, բոլոր փորձերն է մաեստրոն գլխավոր համարում։ Տարբեր երաժիշտներից բաղկացած խմբի համադրությունը դիրիժորի գնահատմամբ հետաքրքիր երաժշտական կոմպոզիցիա է ստեղծելու։ Փորձից արդեն հասկանում է, որ համերգն ինքնատիպ է լինելու։ Երկրորդ փորձը արդեն կպտում ենք իրար եւ սկսում ենք ստանալ ինչ-որ հետաքրքիր պատկեր։ Երրորդ փորձը կլինի վաղը, որը կլինի նաեւ գեներալ փորձ, որտեղ մենք բացի ամբողջ այդ ստեղծագործությունը ամբողջովին երկացնելու, նվագացնելու եւ անսամբլի բերելուց բացի, նաեւ կսկսեն դիվիժորի բոլոր տեսակի մանրամասն մեկնաբանումները հասկանալ եւ գեներալ փորձին այդ ամեն ինչը վերարտաբերել։ Իսկ համերգը այսօր արդեն երևում է, որ հրաշալի է ստացվելու, որովհետև մեծ ոգևորություն կա երաժիշտների մոտ։ Մասնագիտական հարցերին պատասխանելուց հետո մայստրոն Սահուն անցում է կատարում Գյումրուն, դիրիժորը քաղաքի հետ վաղուց է կապված։ Տիրամայր Հայաստանի երգչախմբի գեղարվեստական ղեկավարն ու գլխավոր դիրիժորն է։ Ինքը մայստրոն իրեն կիսով չափ գյումրեցի է համարում։ Եթե ինձ հարց են տալիս, թե դուք որտեղ կապրեիք բացի, ասենք, Երևանից, ասած, ես առաջին հերթին կապրեի Գյումրիում, հետո նոր Երևանում, թող չնեղանան երևանցիք։ Ես արմատներով միգուցե մշեցի եմ, բայց իմ ամբողջ տատն ու պապը եկել են Գյումրի եւ այստեղ են ապրել։ Ես ծնվել եմ Երևանում, բայց իմ սիրտը, իմ արյունը, իմ ամեն ինչը կապված է Գյումրիի հետ։ 88-ի երկրաշարժին հաջորդած տարիներին Մլքյանն աշխատել է Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախմբում։ Ռեքվիեմական շարքը Սև Բերդ ամրոցում ներկայացնելով մայստրոն իր երախտագիտությունն է հայտնում գյումրեցիներին։ Գյումրին միգուցե ամենամեծ դերն է խաղացել իմ կյանքում, իմ կայանալու մեջ։ Խնդիրը միայն երաժիշտ կայանալու մասին չէ, խնդիրը նաև մարդ կայանալու մեջ է, որովհետև ես այստեղ իսկապես ունեցել եմ այնպիսի ընկերներ, այնպիսի շրջապատ, որոնք այդ սարսափելի տարիներին ապրել են հույսով, հավատով եւ ինձ էլ հետը սովորեցրել են, որ կարելի է այդպես ապրել։ Կիմա Եղշատյան, Խան Հովանիսյան, Օրագից։